Armenia TV-ին եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Ողջույն, եթերում Նանեն է։ Վաղը հունիսի 1-ն է, ամռան առաջին օրը։ Վաղը նաև երեխաների պաշտպանության օրն է։ Եվ պատահական չէ, որ այս խորհրդանշական օրը համընկել է ամռան սկզբի հետ։ Թող լինի միշտ արևը, թող լինի միշտ մայրիկը, և թող բոլոր փոքրիկները ունենան երջանիկ մանկություն։ Դիտեք այսօր Նանե հեռուստահանդեսի եթերում։ Բանջարեղենային յակիսոբա Նանեի խոհանոցում։ Ինչ է նշանակում երջանիկ մանկություն, մեկնաբանում է հոգեբանը։ Կարեն Քոչարյանը թատրոնի, հեռուստատեսության և երիտասարդության մասին։ Մի փոքր շեղվենք մանկության թեմայից և մտնենք խոհանոց, թեպետ մանկության թեմային մենք դեռ կանդրադառնանք։ Մեզ խոհանոցում սպասում է Սահակ Նովա համալիրի Ֆուդո ռեստորանի խոհարար Բեռնաբեն։ Ողջույն Բեռնաբեն։ Ողջույն։ Ինչով ենք զարմացնելու այսօր մեր հեռուստադիտողներին։ Այսօրվա ուտեստը կոչվում է յակիսոբա։ Յակիսոբա։ Եվ ինչ է մեզ դրա համար հարկավոր։ Հարկավոր է սխտոր, սող, հավի միս, ճապոնական մակարոն, հենց յակիսոբայի համար, կիկոման, պղպեղ, կաղամբ, գազար, շաքարավազ, պղպեղ, աղ, հոնդաշի և նորի, այն ինչ կիրառում են սուշիի համար։ Կարող ենք սկսել։ Այո, եկեք սկսենք։ Սկզբից կտրատենք ամբողջ բանջարեղենը, սա դեղին պղպեղն է։ Bell pepper. Հետո գազարը։ Բեռնաբե, ես գիտեմ, որ դու 2 ամիս է ինչ Հայաստանում ես, հետաքրքիր է հարցրել ես ադապտացվել։ Yes, Այո, բայց ժամանակ առ ժամանակ ինձ միայնակ եմ զգում, քանի որ կարոտում եմ Ֆիլիպիններում գտնվող իմ ընտանիքին, բայց հիմա կամաց-կամաց վերագտնում եմ ինձ։ Իսկ երբ կարոտում ես, հաճախ ես հաղորդակցվում հարազատների հետ։ Այո, երբ ազատոր եմ ունենում, զրուցում եմ իմ ընտանիքի, ընկերուհուս և սիրածեյակիս, ընկերներիս հետ Skype-ի միջոցով։ Ահ, փաստորեն նաև ընկերուհի ունես, իսկ չի պատրաստվում ընկերուհիդ գալ Հայաստան և տեսնել քեզ ի վերջո։ Միգուցե և գա, եթե ես շատ գումար ունենամ։ Ոչինչ, դու կաշխատես, կուղարկես, ինքը կգա։ Որքան ես պատրաստվում այստեղ մնալ։ Կմնամ այստեղ 2 տարի։ Հիմա կտրատենք հավի միսը։ Կտրատել է վերջացրինք։ Ես գիտեմ, որ սա հատուկ պատրաստված ճապոնական լապշա է, կարող ենք մենք սա փոխարինել մեկ այլ մակարոնով կամ արշտայով։ Ես չգիտեմ, այստեղ Հայաստանում կա արդյոք այս մակարոնը, բայց դուք կարող եք կիրառել այլ մակարոններ։ Մենք վերջացրինք և կարող ենք ներսում տապակել։ Ահա, հիմա պետք է ամբողջը տանենք, որպեսզի տապակենք։
Ահա, գնացինք։ Ահա, հիմա այս նորին։ Իսկ ինչպես է կոչվում այս ուտեստը։ Այս ուտեստի անունը յակիսոբա է։ Դուք կարող եք այն գտնել ճաշացանկում։ Ահա, սա է։ Եթե ուզում եք համտեսել այս ուտեստը, կարող եք գալ Սայատ Նովահամալիր։ Ես նաև բազմաթիվ այլ ուտեստներ կպատրաստեմ։ Եղավ, շնորհակալ եմ Անչա Բերնաբե այս հետաքրքիր ուտեստը պատրաստելու համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են տեսնել բաղադրատոմսը հեռուստաէկրաններին և պատրաստել։ Բանջարեղենային յակիսոբա 30 գրամ գազար, 20 գրամ սպիտակ սող, 20 գրամ պղպեղ, 100 գրամ ճապոնական մակարոն, 120 գրամ հավի միս, 5 գրամ մանրացած նորի, 10 գրամ կիկոման, 5 գրամ հոնդաշի, 5 գրամ աղ, պղպեղ, 30 գրամ կաղամբ, 10 գրամ շաքարավազ։ Յուրաքանչյուր ծնող բազմաթիվ անգամներ հանդիպում է դժվարությունների սեփական երեխաների հետ շփումներում։ Եվ հերթական անգամ առաջ է գալիս նույն հարցը. ի՞նչ անել։ Ինչից է պետք պաշտպանել երեխաներին։ Մանկական տրավմաներ։ Ի՞նչ է նշանակում երջանիկ մանկություն։ Այս թեմաների շուրջ մենք այսօր կզրուցենք հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ։ Ողջույն Տիկին Ծատուրյան։ Բարի օր։ Տիկին Ծատուրյան, հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրն է եւ հարցս այսպեսին է. Ինչու է երեխաների պաշտպանությունը առանձնացվում առհասարակ մարդու իրավունքների պաշտպանությունից։ Դե, որպեսզի մենք ավելի ճշգրիտ լինենք, մենք պետք է խոսենք, որ կա երեխաների պաշտպանության, հա, մի ամբողջ ինստիտուտ եւ մարդու human rights, մարդու պաշտպանության, երեխաների պաշտպանությունը տարբերվում է մեծահասակի, այսպես ասենք, հա, հիմա այս դեպքում մեծահասակի պաշտպանությունից այն բանով, որ երեխան դեռ ինքը անպաշտպան է, նա դեռ ոչ որոշումներ կարող է ընդունել, նա ոչ գործողությունների կարող է գնալ, նա ոչ համապատասխան կրթություններ ունի, նա ֆիզիկապես դեռ այդքան ուժեղ չի, եւ հետեւաբար նա իբրև թույլ օղակ, նա համարում է, որ նա ավելի պաշտպանության կարիք ունեցող դեռ ազնվորություն է։ Ի դեպ ասեմ, որ երեխաների իրավունքները առհասարակ դիտարկվում են միջև 18 տարեկան դառնալը քաղաքացու։ 18 տարեկանից բարձր արդեն մենք կարող ենք խոսել մեծահասակի մարդու պաշտպանության մասին։ Տիկին Ծատուրյան, հոգեբանները միաձայն պնդում են, որ տրավմաները հետագայում ազդում են անձի ողջ կյանքի ընթացքի վրա, պայմանավորում անհաջողությունները։ Հետաքրքիր է, ինչպես կբացատրեք այս երևույթը։ Թե ֆսիխոանալիզում, թե հոգեբանության մեջ, եւ երբ որ անհատա անձը այցելուն առաջին անգամ գալիս է մասնագետի մոտ, մասնագետը անպայման հարց է տալիս, թե ինչպես ես ազգացրել քո մանկությունը, ինչպիսի մանկություն ես ունեցել, եւ իբրև կանոն շատ քիչ բացառությամբ այն մարդիկ, որոնց խնդիրները բավականին խորն են, նրանք վնասվածքներ են ստանում արդեն
փոքր տարիքից։ Այսինքն այդ ψυχատравմա կոչվածը մարդը ստանում է, շատ հաճախ լինում է այն տարիքում է ստանում, որ նույնիսկ նա չի հիշում այդ ψυχատравմայի մասին, բայց դա մնում է, եթե չի աշխատացվում այդ մարդու հետ, դա մնում է իր մեջ, եթե երեխայի հետ չի աշխատացվում, դա մնում է եւ այսպեսի արտահայտություն կա, հա, երեխայի մեծանալու ունպես իր պրոբլեմներն են մեծանում եւ իրեն հետ հավասար այդ պրոբլեմները մեծանում են։ Եթե ասենք, թե տրավման վերաբերվում է վախերի, ասենք, թե փոքր տարիքում երեխան վախեցել է կամ շնից կամ ծառից ընկնելուց, այսպես ուղղակի գրքային օրինակ եմ վերում, ապա այդ վախը մեջը մնալով հանդերձ մեծ ավելի տարիքում արտահայտվում է այլ վախերի, այլ վախերով է արտահայտվում եւ այստեղ մենք գործ ունենք մի երևույթի հետ, այսինքն վախը սկսում է տրանսֆորմացվել, հա, ասենք, թե նա արդեն շնից չի վախենում, բայց վախենում է մեկ ուրիշ բանից, որը որ դառնում է բավականի լուրջ եւ խոշոր խնդրեմ։ Եթե երեխան ծնվում է ոչ լիարժեք ընտանիքում, որտեղ ծնողները կամ բաժանված են, կամ կա ագրեսիա, կամ հայրը կամ մայրը խմում են, խաղամոլ են կամ թմբրամոլ են, ապա անպայման այդ միջավայրում զարգացած երեխան եւ զարգանալու մասին մենք նույնիսկ պետք է դեռ կասկածելով ասենք, արդյոք նա զարգանում է թե չէ, ուղղակի այդ պայմաններում մեծացող երեխան նա անպայման մեծ տարիքում ունենում է որոշակի խնդիրներ։ Այսինքն իրա եսը, իրա անձը նա օրգանապես չի ձևավորվում եւ նա այդ մարդը մեծանում է վնասվածքներով։ Որպեսի օրինակը լրիվ բացահայտ լինի, այսպեսի համեմատություն բերեմ, երեխային կարելի համեմատել ծառի կամ բույսի հետ։ Եթե բույսը, ասենք թե փոքր ժամանակից, եթե տնկին ծուր է սկսում մեծանալ եւ այգեպանը այդ բունը ծառի չի ուղում կողքը փայտնելով եւ կապերով, ապա նա այնքան ծուր կմեջ դառնա, որ մեծանալով հանդերձ մեծար դառնալով իր ճղերը կհայտնվեն գետնի վրա։ Իսկ անձը կարող է գիտակցել, որ խնդիրները մանկությունից են բխում եւ արդյոք այդ խնդիրները շտկելի են։ Չկա չշտկելի խնդիրներ։ Կան չշտկվելիք անձնավորություններ, այսինքն այն մարդիկ, որոնք հասկանում են, որ ա իրենք չեն ծնվել տարապելու համար, իրենք ծնվել են առողջ եւ երջանիկ ապրելու համար, այն մի բանը, որ իր հայրը եղել է հարբեցող, չի նշանակում, որ դա ամբողջ կյանքով մեկ պետք է իրեն վրա հետք թողնի եւ նա տարապանքով շարունակի ապրել եւ ինքը դառնա հարբեցող, այն մի հարցը, որ ասենք, թե նա շատ է ծեծված եղել եւ դրանով իր մեջ զարգացել են շատ ագրեսիվ ինչ-որ բնավորության գծեր, այդ բոլոր բաները հասկանալով հանդերձ մարդը, այն մարդը, որը պատրաստ է գնալ փոփոխություն, նա կարող է բոլոր մանկուց եկած խնդիրները իր մեջ շտկի, իհարկե մասնագետի օգնությամբ։ Ինքնուրույն չէ, հաճախ մեզանում հնչում է, որ այ երբ որ ինձանգ են տալիս, ասում են, գիտեք, այ ես ինքս եմ, ես համարում եմ, որ ես ինքս կարող եմ իմ բոլոր հարցերը լուծել, բայց այս անգամ ինչ որ մի դեպք է, իրավիճակ է նոր ստեղծվում, ասում են, որ ես հիմա չեմ կարողանում արդեն, դրա համար ինձ եմ դիմել, այստեղ դրա համար դիմում է մասնագետի։ Այստեղ ես հարց եմ տալիս, երբ որ ձեր ատամը խնդրեմ ունենում, պլումբը դուք ինքներդ եք դնում, ել չեմ ասում մնացած ցանկացած բժշկական գործողությունը, այ դրա համար անձը պետք է հասկանա, որ հոգեկանի հետ կախված խնդիրները, կապված եւ կախված հոգեկան վիճակից խնդիրները, նրանք շտկվում են միմիայն մասնագետի օգնությամբ, բայց որ կարող են 100%-ով շտկել, այդ ես էլ կարող եմ դրա մասին լրիվ հստակ եւ վստահ ասել։ Հաճախ միևնույն երևույթը կարող է տրավմատիկ լինել մեկ երեխայի համար, սակայն մյուսի համար այն այդքան էլ ցավալի հետևանքներ չունենա։ Հնարավոր է երեխայի մոտ դաստիարակել այսպես ասած ստրեսակայունություն։ Մենք կարող ենք երեխային դաստիարակել, մենք կարող ենք երեխային փոքրուց բացատրել, այսինքն այն տարիքից փոքր ասելով, բարձր 3-4 տարեկան երեխային մենք դա չենք կարող, դեռ ահազին արդեն կարող ենք բացատրել, որ ստրեսը, դա դու չես կարող ստրես ունենալ, ստրեսը ինքը շատ հետաքրքիր եւ կարեւոր բան է եւ դա ինչ որտեղ պաշտպանություն է օրգանիզմի, որ դու ել ավելի չվնասվես, բայց եթե դու հասկանաս, որ դու կարող ես ցանկացած հարցը լուծես, ես խոսքս հիմա
ուղում եմ երեխաներին, հա, եւ դու քո մեջ ճկունությունը զարգացնելով հանդերձ, խելքդ մի ասելով հանդերձ, դու կարող ես քո վրա աշխատել եւ հասկանալ, որ այն սիտուացիաներում, որոնք որ դու շատ ծանր ես տարել եւ ստրեսային ես տարել, դու կարող ես բոլորովին փոխվել եւ ցանկացած սիտուացիայում մնաս առողջ, ինչին մենք եւ ձգտում ենք, եւ ես էլի եւս մեկ անգամ շատ շնորհակալ եմ ձեր հաղորդմանը, որ տալիս է հնարավորություն անընդհատ ես գիտելիքները տարածելով հանդերձ, քիչ թե շատ մեր ազգաբնակչությունը պահպանել նույն ստրեսներից։ Ինչպես կբնութագրեք մեր հայ մանուկներին որպես ազգային գծերի գրող, ինչով է հայ երեխան տարբերվում օրինակ եվրոպացի երեխայից։ Գիտեք, առաջինը ինչ, նախ այս վերջի տարիներին ծնված երեխաները, ես ձեզ ասեմ, իրենք նենց հետարքեն, եւ դա իհարկե պարզ է, միայն ես չեմ նկատում, դա նկատում են բոլորը, իրենք շատ հասուն են, շատ կամ հասուն են ծնվում արդեն, կամ շատ արագ են հասունանում։ Ես դա Եվրոպայում չեմ ապրել եւ հետազոտություն չեմ արել, չգիտեմ եվրոպացի երեխան նույնպես այս ժամանակի պահանջներով այդպես է ծվում։ Մեր մոտ ես դա հասկանում եմ, որ կատարվում է այն բանի պատճառով, որ այդ պատերազմները, որը որ մենք ունեցանք այդ մութ տարիները, նրանք մեր ազգը մի տեսակ էլի նոր ինչ որ էլի հերթական նոր մակարդակի վրա հանեցին, եւ երեխաները ծվում են շատ ավելի մի տեսակ աշխուժ։ Մի գծի մասին եմ ուզում ասել, որը որ ըստ իս տարբերում է հայ մանուկին մնացած ազգի ազգերի մանուկներից, դա այն է, որ նա շատ զգուշավոր է։ Հայ երեխան շատ ավելի է հասկանում, երբ որ կա ինչ որ վտանգ, այն որ մենք ասում ենք դզա զգուշ կլնես եւ այլն, քան մեկ ուրիշ ազգի երեխան։ Դա կարելի է կապել մեր ազգի մեծահասակ լինելու հետ։ Մենք հին ազգ ենք, զգուշավորությունը դա մեր շատ հատուկ գիծն է, հա, որովհետեւ ցանկացած մեծահասակ մարդը շատ ավելի զգուշավոր է, քան երիտասարդ մարդը, եւ դա հայ մանուկների ամենա ըստ իս ամենա ակնհայտ տարբեր ժող իրենց մնացած ազգերից գծերից դա զգուշավոր լինելն է, եւ շատ լավ, գիտեք, շատ լավ կողմնորոշվելն է սիտուացիայի մեջ, բավական է։ Ես չեմ կարող ասել, որ մեր երեխաները ճկուն են, բայց որ սիտուացիաների մեջ շատ լավ են կողմնորոշվում, դա շատ հետաքրքիր է։ Վերջի տարիներին նաև այսպիսի մի միտում կա, որ եթե առաջ ասեմ, թե երեխաների ներկայությամբ ծնողները աշխատում էին բոլորովին չխոսեին նյութական խնդիրների մասին, ապա հիմա այն 3-4 տարեկան արդեն գիտի փողը ինչ է եւ ոնց է պետք այդ փողի հետ վարվել եւ ինչ է պետք անել։ Այ նաև դա էլ իբրև դե համենայն դեպս նոր ժամանակների գիծ եմ տեսնում երեխաների մեջ։ Եվ վերջին հարցը Ստիկին Ծատուրյան, ինչ է նշանակում երջանիկ մանկություն։ Երջանկությունը առհասարակ ինքը շատ բարդ կատեգորիա է։ Ինքը եւ այնտեղ կա եւ անհատականության խնդիրը կա, հա, որ ամեն մեկի համար չէ, չէ, որ որ մենք ասում ենք երջանիկ մանկություն, դա մի տեսակ ավելի ընդհանուր է, բայց ամեն մի երեխայի համար, եթե երեխան ունի հիվանդ մայրիկ, իր համար երջանկությունն է դառնում որ առողջանալը, եթե երեխան չունի քուր կամ եղբայր, իր համար երջանկությունն է դառնում քուր կամ եղբայր ունենալը, եթե երեխայի պապան արտագնա է, իր համար երջանկությունը պապայի վերադարձն է։ Այսինքն, եթե մենք ամփոփ ենք, մենք կարող ենք ասել, որ երջանկության մասին մենք կարող ենք խոսել այն դեպքում, երբ որ երեխան ունենում է այն, ինչը որ ցանկանում է, այդ դեպքում նա կարող է ունենալ երջանիկ մանկություն։ Դրա հետ մեկտեղ երեխան կարող է նաև նայած ոնց է դաստիարակված, նա կարող է ցանկանալ այն բանը, որ իրան չի երջանկացնի։ Նաև պետք է ծնողները պետք է մտածեն եւ խորհեն նաև այդ ուղությամբ։ Շնորհակալ եմ Տիկին Ծատուրյան հետաքրքիր զրույցի համար, ինչ կմաղթեք մեր երեխաներին։ Երեխաներին կմաղթեմ, գիտեք ինչ կմաղթեմ, այ մեզանում շատ է հնչում, որ մենք քիչ առաջ ես խոսեցի փողի մասին,
որ մենք աստծոս կամ ասենք թե երբ որ ցանկություններ ենք ունենում, ասում ենք շատ փողոնած կամ աստծոս փող ենք խնդրում ունեցված, ապա ես երեխաներին մաղթում եմ, որ իրենք միշտ ցանկանան, եւ եթե նրանք երեխաներից ովքեր որ հավատում են աստծուն, իրենք խնդրեն աստծոս խելք, եթե մեր երեխաները ունենան խելք, իրենք կունենան ամեն ինչը, երբ որ ունենում ես փող, նա ծախսվում է եւ համարա թե ոչ մի բան չես ունենում։ Եթե 90-ական թվականներին լինեին հերոստատեսային ռեյտինգի չափման ժամանակակից ծրագրերը, ապա վստահորեն կարելի է ասել, որ այն ժամանակի երրորդ ալիք ծրագիրը կլիներ անվիճելի առաջատար։ Մեր հյուրն է երրորդ ալիքի հիմնադիրներից հայտնի հաղորդավար, բայց մասնագիտությամբ դերասան Կարեն Քոչարյանը։ Ողջույն, պարոն Քոչարյան։ Ողջույն, Նորնե։ Դուք ավարտել եք Երևանի Պետական Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը, այո։ Բայց հեռուստադիտողը ձեզ ճանաչում է որպես պրոֆեսիոնալ հաղորդավար։ Սովորել եք նաև Մոսկվայի Պետական Հեռուստարադիոյի ինստիտուտում։ Այո, այն ժամանակ շատերն էին գնում վերապատրաստման 2 ամսով, բայց այդ 2 ամիսը տալիս էր երևի թե գրեթե նույնը, ինչ որ ստացանք մենք 4 տարվա ընթացքում Գեղարվեստաթատերական ինստիտուտում։ Հետաքրքիր է, ինչու նախընտրեցիք հաղորդավարի ստատուսը։ Հաղորդավար ստատուսը դա պատահական էր իհարկե, դե ավարտելուց հետո, այսինքն առաջին կուրսից սկսած աշխատել եմ Ստանիսլավ Սկովան ռուսական դրամատիկական թատրոնում, դեռ առաջին անգամ նույնիսկ բեմ դուրս եկել չլինելով ուսանող, դեռ չէի ընդունվել, քանի որ շատ կապված էինք այդ թատրոնի հետ դպրոցական տարիներից սկսած, եւ գնացի բանակ, բանակից հետո վերադարձա էլի աշխատեցի թատրոնում եւ մի տեսակ գայթակղեց ինձ հեռուստատեսությունը, անընդհատ հետևում էի, դիտում էի եւ գնացի փորձնական նկարահանման, որը փաստորեն տապալվեց եւ ինձ ասացին, որ ես չեմ կարող հաղորդավար դառնալ, հետո պաշտոնապես արդեն մրցույթ հայտարարվեց եւ մրցույթին մասնակցեցի եւ փառք Աստծո մրցույթի ժամանակ մոտ 140 հոգի մարդ էր մասնակցում, ես եւ Ռոզանա Մելյան ընդունվեցինք եւ դարձանք հաղորդավար։ Ձեր մուտքը հեռուստատեսություն կայացավ 80-ականներին, բայց առավել բեղուն շրջանը 90-ականներն էին, երբ Հայաստանի համար ծանր ճգնաժամային վիճակ էր, դուք կարողանում էիք պահել հեռուստադիտողի մի ամբողջ բանակ։ Կպատմեք ձեր զգացողությունների մասին տեսախցիկի առջև։ Իրոք դրանք ուրիշ տարիներ էին, ինչ-որ կախարդական մի երևույթ էր այդ տարիներին, բավական ծանր պայմաններում ապրելով, անլույս, անհույս, չնայած ասում էին անհույս, բայց հույսը կար, հույսը, եթե հույսը չլիներ, երևի թե այս ամենը չէր լինի, ինչ որ կատարվեց, 91-ին ստեղծեցինք երրորդ տալիքը այն ժամանակ եւ հաճախ մտածում եմ, թե ինչու էր ֆենոմենը երրորդ տալիքի, որ դուք այս կզբում ասացիք, որ եթե ռեյտինգներ լիներ, կար, այն ժամանակ էլ կար ռեյտինգներ եւ այն ժամանակ անցկացնում էր Սերգոն Երիցյան, երբ որ սոցիոլոգիայի այդ բաժինն էր ղեկավարում եւ կար հաղորդում առաջարկում հեռուստադիտողը, որտեղ հետազոտություններ էր անցկացնում եւ մի քանի տարի անընդ մեջ առաջին տեղում երրորդ տալիքն էր, իսկ հաղորդավարներից երևի թե մի 3-4 տարի փոխվում էինք տեղերով Կարեն Քոչարյան, Արտավազ Տեղոյան, Ռոբերտ Մավիսակալյան երեքով։ Երևի թե նոր խոսքեր և ժամանակի շնչով խոսքեր, ամենակարևորը այդ ժամանակ դա անհրաժեշտ էր, այսօր դա չի նայվի, այսօր դա երևի թե պետք չէ, կարելի է անել այդ ամենը, բայց նորովի, քանի որ այսօրվա տեխնիկական հնարավորություններն են ուրիշ, այսօրվա մոտեցումն էլ, այսօրվա մտածելակերպն էլ, բայց քանի որ հաղորդումը կոչվում էր ծրագիր էր, դա հաղորդում չէր, քանի որ ծրագրի ընթացքում շատ մի քանի հաղորդաշարեր էին եթերացակում, բոլորի համար, մենք միշտ ասում էինք, եթերում է երրորդ տալիքը, այն ծրագիրը բոլորի համար։ Իրոք բոլորի համար էր, քանի որ երեխաներից սկսած մինչև ամենատարեց մարդը հավաքվում են հեռուստացիների մոտ, եթե լույս չէր լինում, նույնիսկ մարդկոցը ավտոմեքենայի բարձրացնում էին 10-րդ տալիք, որ գիտեին այս ժամին երրորդ տալիքը սկսվել է, որպեսզի դիտեն։ Երևի թե դա էր ֆենոմենը, որ ժամանակի շունչը կար, ժամանակին արվեց այդ քայլը, ինչ-որ ասեմ, որ այդ հեղափոխությունը հեռուստատեսային մենակ մեզ մոտ
չերա 91 թվականին Մոսկվայում նույնպես ստեղծվեց Վիթ հերոստանգերությունը այն ժամանակ եւ այդ երիտասարդ հրաշք տղաները Լուսահոգի Վլադը Լիստիվը որի հետ պատիվ եմ ունեցել իրենց բեմը արթագում լինել եւ միասին վարել ենք Բոլոչուձես խաղը մեզ մոտ մարզամերգային համալիրում Լյուբիմովը Պոլիտկովսկին միգուցե բոլոր այդ տղաները երիտասարդ նրանք էլ այնտեղ հեղափոխություն արեցին Եվ երբ որ մենք երրորդ ալիքը եթերեր արձակեցինք առաջին անգամ 3 շաբթի օր էր մենք հետո հասկացանք որ նույն ժամին գնում է Պոլիչուձես հաղորդումը մտածեցինք ասեցինք լավ հերոստարի տողին չզրկենք այդ հաճույքից որ ընտրության արչև կանգնի գիտենք որ նայելի ուզում նայելի ուզում մենք տեղափոխվեցինք Ուրփաթ տեղափոխվեցինք Ուրփաթ մեզանից հետո Պոլիչուձեսն էլ եկավ Ուրփաթ էլ նույն ժամին դու որոշեցինք լավ ով ինչ ուզում է թող նայի Մի խոսքով այդպիսին էին այդ հրաշք տարիները եւ պատկերացրեք շատ հաճախ ես կարոտում եմ այդ ժամանակաշրջանը որովհետեւ կար միախմբվածություն կար մարդկանց մեջ ոչ միայն հերոստատեսություն ոդկով շատ հաճախ բարձրացել ենք նորք ձմեռված հրտին տրանսպորտ չի եղել մեքենա չի եղել արտավազնի մեքենան դարձել էր այն ժամանակ կատակերանում ասում է Սայուս տրանսի ավտոբուսն է Ով պատահեր ճանապարհին բարձրացնում էինք, երբ որ բարձրանում էինք, շատ հաճախ ինքներս էինք բարձրանում ոտքով, բայց սիրում էինք այդ գործը, սիրում էինք մարդկանց, սիրում էինք հերոստատի տողին եւ այդ սերը փոխադարձել հերոստատի տողն էլ մեզ էր սիրում եւ Փարք Աստծո առ այսօր սիրում է, ինչպես ես տեսնում եմ։ Միանշանակ այդպես է։ Քչերն են տեղյակ, որ 70-ականներին դուք խաղացել եք Ստանիսլավսկո անվան ռուսական դրամատիկական թատրոնում։ Ինչ հուշեր են մնացել այն ժամանակից կամ ինչ դերեր են հիշվել։ Գիտեք ինչ վերաբերվում է դերերին, որ ասեմ գլխավոր դերեր խաղացել եմ, ոչ, որովհետև ուսանողական տարիներին եմ հիմնականում աշխատել, սկսած 75 թվականի մարտի 21-ից, նույնիսկ լավ հիշի 76 թվականի մարտի 21-ից։ Հետո ընդունվեցի արդեն ինստիտուտ սեպտեմբերից եւ շարունակեցի։ Այն ժամանակ իհարկե հաստիկով չէր այդ աշխատանքը, պարզապես ինձ որպես ուսանողի հրավիրում էին եւ յուրաքանչյուր ներկայացման դերի համար առանձին վճարում էին բավական շատ էս ասեմ 3 ռուբլի դա մեծ գումար էր այն ժամանակ 3 ռուբլին մի խոսքով բայց կարևորը գումարը չէր այլ կարևորը այն էր որ ես հնարավորություն ունեցա այդ տարիներին իրոք մեր ռուսական թատրոնի երևի թե ամենապայծառ շրջանին ներկա լինել ամենահզոր դեմքերի հետ բեմ դուրս գալ այնպիսի դերասաններ էին այդտեղ այդ ժամանակ խաղում ինչպես Վերջերս կյանքից հեռացած Նինա Իվանովնան, Եգորովան, որի շնորհիվ ես դարձա այդ դերասան, նա մեզ մոտ դպրոցում էր դեր ղեկավարում թատրական խմբակ եւ դրա շնորհիվ ես ընտրեցի այդ մասնագիտությունը երևի նրա շնորհիվ։ Գենը, Գրիգորովը, Կարատկով, Բաբիչով, մի խոսքով հիմա ես որ թվարկեմ, իրոք դա աստղաբուլ է։ Հրաշք մի դերասաններ, որոնց շնորհիվ ստեղծվում էին ներկայացումներ եւ իհարկե մեր Ալեքսանդր Սամսոնիչ Գրիգորյանի ամենածաղկուն շրջաններ այդ տարիները, ամենաոգևորված։ Ես հիշում եմ Մակբեթը բեմադրելու ժամանակ Շեքսպիրի, նա աշխատեց մոտավորապես կես տարի այդ ներկայացման վրա։ Եվ ոչ մեկին թույլ չէր տալիս, որպեսզի փորձերին ներկա լինեն օտար մարդկանց, նույնիսկ դերասաններ, որ կես բավարար չէին։ Իսկ կային ներկայացումներ, որտեղ նույնիսկ ժողովրդական արտիստները երազում էին էպիզոդիկ դերով հանդես գային կար Վուսատամուրժտու ներկայացումը նվիրված հաղթանակի հայկական պատերազմի հաղթանակի 30-ամյակին եւ այդտեղ այդ ներկայացման մեջ ես հիշում եմ Կալիսինչենկոն Յուլիզինսնա ժողովրդական արտիստուի մոտեցավ Արիսան Սամսոնիչին եւ խնդրեց տվեք ինձ էպիզոդիկ թեկուզ դեր ես դուրս գամ ես շատ ուզում եմ այդ ներկայացման մեջ խաղալ այսինքն գնահատվում էին ներկայացումները Լեփլեցուն դալիչներ էին լինում։ Պրեմիերա չկար, որ երկրի ղեկավարությունը նստած չլիներ պրեմիերային, որոնք գալիս էին իրոք գնահատելով, սիրելով թատրոնը, օգնելով թատրոնին ամեն ինչով։ Եվ ես շատ ուրախ եմ, որ վերջերս նշվեց մեր թատրոնի 75-ամյակը եւ ինձ բախտ վիճակվեց կրկին հայտնվել բեմում այդտեղ, ինձ հրավիրեցին, որպեսզի ես մասնակցեմ իմ հարազատ թատրոնի հետ երիտասարդական կոլեկտիվը եւ ես շատ ուրախ եմ որ այսօր երիտասարդներն են թատրոնում ավակ սերունդից 1-2 հոգի են միջին սերունդ գրեթե չկա հիմնականում երիտասարդներն են այդտեղ եւ բավական հետաքրքիր ներկայացումներ կան ես առանց չափազանցելու կարող եմ ասել որ կանգնած էի բեմ արտակում Արիսան Սամսոնիչը մեջտեղում նստած էր պատտվեց բեմը եւ մենք հայտնվեցինք արդեն հանդիսատեսի առջև այդ պահից մի տեսակ այսպես սիրտը զգացվել էր Իսկույն աչքիս առջև եկան այն տարիները, որ ես այդտեղ այդ բեմում այդ դերասանների հետ, որոնք այդ պահին մի քանիսի ինձ հետ էին խաղում էին ներկայացումներ,
իրոք հրաշք տարիներ էին, խենթ տարիներ էին ամենակարևորը։ Ու կար բարություն ամենակարևորը, մարդկանց մեջ կար բարություն, արվեստագետը գնահատվում էր։ Ձեզ բազմիցս կարելի է տեսնել թատերական ներկայացումներում, վաղուց արդեն հանդիսատեսի կարգավիճակում։ Իհարկե նշեցիք, որ վերջերս բարձրացակ բեմ 75-ամյակին նվիրված, որ զգացողությունները ցնցող էին, բայց այնուամենայնիվ ինչը կարող է ձեզ դրդել կրկին բեմ բարձրանալ, թատերական բեմ որպես դերասան։ Հարցը իրոք ժամանակին էր և բավական հետաքրքիր, ասեմ, որ առաջարկ ստացել եմ Արիսան Սամսոնիչից անձամբ, որ վերադառնամ թատրոն, մի փոքր վախենում եմ դեռ, ճիշտն ասած, միջից վաղ կա, քանի տարի, երևի թե ասեմ քանի տարի, 83-84 թվականից թատերական բեմում չեմ եղել, բայց կարոտը կա, և պատկերացեք ցանկությունն է մեծ, ուզում եմ, մի գուցե և գա այդ օրը, չգիտեմ, մի գուցե և վերադառնամ, ինչ ասեմ, Աստված առաջ տեսնենք, կարևոր է, որ կա ցանկություն և կա առաջարկ։ Դուք բավականին լուրջ մեդիա դպրոց եք անցել և դա է վկայում ձեր երկար տարիների փորձը։ Ինչպիսին է ձեզ մեր այսօրվա հեռուստատեսությունը։ Օ, դա բավական բարդ հարց եք տալիս և ինչ-որտեղ տխուր և դաժան։ Ասեմ, ի սկզբանե ասեմ, որ կան հաղորդումներ, կան հեռուստաընկերություն, գրեթե բոլոր հեռուստաընկերություններում կան հաղորդումներ, որոնք հաճույքով դիտում եմ, բայց ամենակարևորը, որ ես չեմ տեսնում լուրջ մոտեցում, մանավանդ կադրում գտնվող մարդկանց մոտեցումը տվյալ թեմային, տվյալ հաղորդմանը։ Ես կարող եմ տես նայել հաղորդում և իսկույն հասկանում եմ, որ այս հաղորդավարը, չեմ ուզում ասել հաղորդավարը, այս երիտասարդը, որտեղ հաղորդավարը դա մասնագիտություն է, թող ինձ անես չնեղանան ոչ ոք, դա մասնագիտություն է ու իրոք դա պատասխանատու հզոր մասնագիտություն է և պետք չէ էլի, որ այդ մասնագիտության անվանումով կոչվեք, բայց չհամապատասխանեք բովանդակությանը, ավելավ մի զբաղվեք դրանով, այնքան հրաշք մասնագիտություններ կան, ընտրեք որևէ մեկը, հիմա տենդենց է բոլորը ուզում են բեմ բարձրանան, բոլորը ուզում են երգեն, բոլորը ուզում են կադրում Երևան, մեր երիտասարության մասին է խոսքը, հավատացեք դրանում չէ երջանկությունը, երջանկությունը նրանում է, որպեսզի դուք իրոք տիրապետեք ձեր մասնագիտությանը և դառնաք փայլուն մասնագետ, այդ ժամանակ դուր հաճույքը կզգաք ձեր մասնագիտության։ Ես նայում եմ և տեստում եմ, նստաց է երիտասարդը և հասկանում եմ, որ ինքը ընդհանրապես չի տիրապետում նյութին, կամ իր առջև կախած է մեծ հեռուստացույց, հուշարար, որտեղ ես տեքստը ընդամենը կարդում է սառը աչքերով, կամ պարզապես նույնիսկ չգիտի էլ, թե ով է եղել իր հյուրը, ում են հրավիրել, եկել է հյուրը նստել է, հա ինչ-որ տեղից գիտի իր մասին և նստած ինչ-որ բաներ է խոսում անկապ, և հյուրն է հիմար վիճակում գտնվում և ինքը ցավոք սրտի շատ կան այդպիսի, բայց էլ եմ կրկնում, կան հաղորդումներ, որոնք որ ես հաճույքով դիտում եմ։ Հասկացեք, որ այսօրվա պայմաններում, այսօրվա տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս, որ ստեղծեն իրոք հետաքրքիր հաղորդումներ, եթե լինի բովանդակություն հաղորդման մեջ։ Թող չհամարվի հաջողություն, ձեր հաղորդումը հաճույքով դիտում եմ, որովհետև ինքը և ժամանակակից է, և բովանդակություն ունի, այսինքն զգացվում է, որ լուրջ մոտեցում է հաղորդմանը։ Ես դասավանդում եմ Պան Արմենիան մեդիա գրուպի և Սլավոնական համալսարանի համատեղ մեդիա դպրոցում և վերջերս ավարտեցի կուրսը, մոտ 10-11 երեխա սովորում էին ինձ մոտ և ես նրանց առաջադրանք տվեցի, ասացի խնդրում եմ պատրաստեք սյուժեներ մեր քաղաքի որևէ մի շինության կամ ինչ-որ որևէ մի մշակութային օջախի մասին, ընտրեցին Հանրապետության հրապարակը, Մատենադարանի մասին պատմություն, ընտրեցին Օպերային թատրոնի մասին, Մարգարյան ծննդատան մասին, նույնիսկ հետո ինձ գրեց Մարգարյան ծննդատան PR մենեջերը, խնդրեց, որպես ես ուղարկեմ այդ նյութը, որպես իրենք տեղադրեն կայքում։ Ուսանողի պատրաստած նյութ ընդամենը, ընդ որում առաջին անգամ էին իրենք պատրաստում այդ նյութը, իսկ մի աղջիկ ընդհանրապես ընտրեց մի շենքի պատմություն, որը մասին ընդհանրապես չի խոսվել և ինքը բավական գաղտնիքներ և առեղծվածներ ունի այդ շենքը, Մոսկովյան փողոցի վրա է գտնվում, շատ հետաքրքիր, ինքը մտել է, լուսանկարել է այդ ամենը, փակված շենքը ընդհանրապես, մի խոսքով, այ նման երիտասարդները, որպեսի եթե շարունակեն իրոք այս գործը, ես կարծում եմ կհասնեն ինչ-որ բաներ, որտեղ իրենք էլ վերնագիր կտան այդ հաղորդաշարին, քաղաքի գանձերը։
Հիշելով մեր երկրի գանձերը, նրանք որոշեցին անվանել այդ հորտաշարը քաղաքի գանձերը։ Մի խոսքով, ես կուզեմ, որպեսզի նման երիտասարդներ լինեն, ես կուզեմ, որպեսզի նրանք սիրեն այս գործը, որտեվ այս մասնագիտությունը իրոք շատ հետաքրքիր խորը մասնագիտություն է այն, ինչով մենք տեսեց զբաղվում ենք։ Եվ դա Աստված որպեսզի լինեն, եւ շատ ուրախալի է, որ ստեղծվում են այս ստուդիաները, մեդիա դպրոցները, թող լինեն, թող շատ լինեն, միայն թե որակյալ մասնագետները այդտեղ դասավանդեն։ Պարոն Քոչարյան, ձեր Facebook-յան էջում հաճախ կարելի է տեսնել հին Երևանի նկարները, եւ բնական է, որ դուք կարոտում եք, բայց հետաքրքիր է, ինչով է ձեզ համար առանձնահատուկ հին Երևանը։ Առաջին հերթին բարությամբ եւ մարդկանցով, դեմքերով շատ բարի էր մեր քաղաքը։ Այդ բարությունը երևի թե ծնում էր նաև հզոր դեմքերի։ Օրինակ ես ասեմ, ես ինձ բախտ է վիճակվել, ես ապրում էի Դեմիրճյան փողոցում ժամանակին, եւ գրեթե ամենուր ես տեսնում էի Էդվարդ Միրզոյանին, տեսնում էի Կոնստանտին Նորբելյանին, որը ի դեպ այդ տարիներին Ալապուգաչովայի հետ էր ամուսնացած եւ ապրում էր այստեղ, ամեն առավոտ նրանք միմյանց հետ դուրս էին գալիս եւ գնում էին։ Մի անգամ ինձ տեսավ Լուսաոքի մայստրոն եւ ասեց. «Слушай, ասեց, мне сказали, что в своей книге я писал, как я с Аллочкой под ручку выходил». «А что, не так было, маэстро?» «Ну так было, ну зачем об этом говорить?» «Это все знали, маэстро Джан». Մի խոսքով, Գևորգ Էմինը այդտեղ էր բնակվում, այսինքն իմ ծնողները միշտ ասում էին, մենք դուրս էինք գալիս փողոց եւ տեսնում էինք Ավետիք Իսահակյանին, Մարտիրոս Սարյանին, տեսնում էինք Հրաչյա Ներսիսյանին եւ նայում էինք նրանց եւ նույնիսկ չէինք փորձում մոտենալ, քանի որ անասանելի էին նրանք մեզ համար, բայց նրանք մեզ համար իրոք խորհրդանիշ էին, նրանք մեզ համար մի ամբողջ Երևան էին, մի ամբողջ բարության խորհրդանիշ էին։ Այ բարությունը եւ դեմքերը այսօր Երևանից պակասել են ցավոք սրտի։ Էլի հանդիպում ենք, ինչպես ասացի, նման մարդկանց այսօր ցավոք հրաժեշտների պահին, երբ որ ինչ-որ մեկին հրաժեշտ ենք տալիս, այդտեղ ենք հանդիպում, մարխասի ասած, մի պատես Երևանցի ենք մնացել, չնայած ի ուրախություն ինձ, ես այսօր տեսնում, որ գալիս են էլի մարդիկ, կամ որ գալիս են, վերադառնում են երևանցիներ։ Ասեմ, առաջ երբ որ ես Աբովյան փողոցով անցնում էի, դա տևում էր, ասենք, պլանի գլխից միջև հրապարակ, տևում էր մոտավորապես մի կես ժամ, 40 րոպե, քանի որ ամեն պահի կանգնում եւ ինչ-որ մեկին տեսնում էի, զրուցում էինք։ Եղավ շրջան, որ այդ ճանապարհը ես 5 րոպեում էի անցնում, հիմա այդ 5 րոպեն մի քիչ ավելացել է, մոտ 20 րոպե է դարել, դա նշանակում է, որ մարդիկ շատացել են։ Պարոն Քոչարյան, որն է այսօրվա երիտասարդության եւ ձեր երիտասարդության տարբերությունը։ Երևի թե գործին լուրջ մոտեցումը։ Մի քանի օր առաջ էր ընդամենը, որ Facebook-յան մեջում մի լուսանկար տեղադրեցի, Կազիրյոկի 70-ական թվականների լուսանկարեր, որտեղ ես չկայի, ինչ որ տղաներ էին, բայց այնքան ծանոթ եւ անծանոթ դեմքեր էին, ես չէի ճանաչում, բայց շատ ծանոթ էին դեմքերը, այսինքն մեր շրջանի 70-ականների տղաներից էին։ Դուք տեսնեք, թե ինչքան մակագրություն եղավ այդ լուսանկարի տակ։ Եվ մի պատմություն ես այդտեղ հիշեցի կապված Գազիրյոկի հետ, որ իմ համակուրսեցուն Արեգ Դուրյանի հետ մենք մի անգամ այդ Գազիրյոկում նստած 76-77 թվականներն էր, երկու ժամ վիճել ենք միմյանց հետ, ծխեցինք մոտ 2 տուփ սիգարետ յուրաքանչյուրից, համարյա կռվի էր հասնում, եւ վեճի թեման ինչ էր, որ թատրոնն է ավելի լավը, Սունդուկյանի թատրոնը թե Ստանիսլավսկու։ Ես արդեն այդ ժամանակ աշխատում եմ Ստանիսլավսկու անվան թատրոնում, Նարեկը կապված էր Մանկուց Սունդուկյանի անվան թատրոնին, քանի որ իր մայրիկը, Նարեկ Պետրովնան, երկար տարիներ եղել է Սունդուկյանի թատրոնի ստուդիայի տնօրենը, այնպես որ մեծացել է այդ թատրոնում, եւ երկու ժամ տևեց այդ վեճը։ Գիտեք ինչ, այսօրվա երիտասարդությունը չի վիճի նման թեմայով, նրանց համար նույնիսկ շատերի համար զարմանալի էր, որ մենք նման վիճաբանություն ենք ունեցել, ես կուզեմ, որպեսզի այն նման վեճեր լինեն այսօր երիտասարդների մեջ, նման ոչ թե ինչ որ այդ շորը ինչ ես արել, այդ որտեղից ես արել, ես չեմ ակրի, դա այդ ինչ ես, ոնց ես ակրել, ցավոք սրտի շատ է այդ խոսակցությունները, ոչ, բողոքանդակություն չկա այսօրվա խոսակցության մեջ, մոտեցում չկա էլի մասնագիտության մասին, լուրջ մոտեցում չկա մասնագիտության, երեխան կարող է գնալ ինստիտուտը ավարտի, հետո դրան ստացի, չեմ ուզում այդ մասնագիտությամբ աշխատեմ, ուզում գնամ, ասենք, դերասան դառնամ կամ հաղորդավար դառնամ կամ մի ուրիշ մասնագիտություն ընտրեմ։ Աղջիկ ջան, տղա ջան, բայց ինչի՞ ես 4 տարի զբաղեցրել այդ տեղը, կարող է ավելի շնորհալի տղա կար, որը չկարողացավ քո պատճառով ընդունվի։ Այդ մոտեցումը չկա այսօր։ Ձեր դստրերը հենց այսօրվա սերնդի ներկայացուցիչներ են, հետաքրքիր է ինչով են նրանք զբաղվում։
Ասեմ, երեք աղջիկ ունեմ, ավակ դուստրես տուրիզմի բնագավառում է, ավարտեց Ռուսաստանին տուրիզմի պետական համալսարանը և այսօր էլ զբաղվում է իր աշխատանքով, տուրիստական գործակալությունում է աշխատում, բայց միևնույն ժամանակ, ինչպես է երևի թե գեներով է անցել, շատ սիրում են, երեքն շատ սիրում են թատրոնը ընդհանրապես, և ավարտեց ինձ ուրիշ կազմի ստուդիաներին, դեպի դասավանդել եք իրեն, դուք, և այսօր ստեղծեցին իրենց թատերախումբը սիրողական, նույնիսկ ներկայացում խաղացին, ժանանուի նվագախումբը, հիմա երկրորդ ներկայացում են պատրաստում, այսինքն սա խոբի է իր համար, ինձ որ հասկացա, չնայած եթե թողեի կգնար թատերական ինստիտուտ, ես դուրս չտվեցի, նույնը փոքրն էլ այսօր Աբելյանի մոտ է սովորում կրկին, բայց սովորում է նաև Եվրազիա համալսարանում, քոլեջում առայժմ, ուզում է տնտեսագետ դառնալ, բայց սա էլ է, Սուսերամարտով է զբաղվում, իհարկե բոլորը ինչ-որ բանով զբաղվում, ինչ վերաբերում է միջնակ աղջկան, մեր Լիային, ապա Լիան մեկ տարի առաջ մասնակցեց Flex ծրագրին և մեկնեց Միացյալ Նահանգներ սովորելու, ընդամենը մի քանի օր առաջ վերադարձավ, տարին արդեն անցավ և ինչ դու հետաքրքիր, որ մեկ տարի բնակվելով Միացյալ Նահանգներում նա շատ կարոտել էր Երևանը և ընդհանրապես Հայաստանը, նույնիսկ սկայպով խոսելուց ասում էր, նույնիսկ այն հաց ու պանիրին եմ կարոտել, նույնիսկ հարցրեցինք, ասինք կմնաս այդտեղ, օրինակ մշտական բնակությունից չէ։ Հաջողություն ձեր դուստրերին, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ջերմ զրույցի համար, բովանդակալից և շատ հետաքրքիր զրույցի համար ձեզ մաղթում եմ հաջողություններ և նորանոր հաղորդումներ։ Շատ շնորհակալ եմ, Նարինե ջան, և ես ցանկանում եմ, որպեսզի ձեր հաղորդումը ունենա երկար կյանք, այն երկարակյաց հաղորդումների թվում լինի, որ եղել են մեզ մոտ և համոզված եմ դեռ կլինեն, քանի որ դուք իրոք խոսեցիք բարության մասին, այդ բարությունը կա ձեր հաղորդման մեջ, մարդկանց տալիս եք այն, ինչ որ պետք է, ժամանակակից ոճով և շատ լավ է, որ ժամանակակից ոճով։ Հաջողություն ձեզ նույնպես և շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, իսկ փոքրիկներին արևային տրամադրություն։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Առայժմ։